Ուրեմն սպիրկը սպաս իրականության հետ իմ թուրքի հետ հագասությունս պատճառ դարձա, որ ես թառնայի սպիրկա հայ։ Դե ոչ, ծնվելով Գիլիկիա, Ալեքսանդրիա քաղաք, ապրելով եւ գրթվելով Պոլիս, ես ինչու պիտի իմ հայրենիքս, իմ հողս պիտի լքեի եւ հեռանայի իմ ծննդավայրից։ Հա, պատճառը հանդիսացավ թուրքը։ Եվ մենք այդ ժամանակ երիտասարդությունը լալով մի քիչ շատ այսպես անսովոր, արդասովոր թուրքի թե մենք սկսանք բանջարություն ներգրավել հենց Թուրքիայի Հանրապետության մեջ։ Այսին խոսել մեր հարցերու մասին, որը անսովոր էր իրենց համար, որ մենք պետք է մեր լեզվով խոսենք, մենք պետք է մեր մտածելակերպով մտածենք, մենք ենք այդտեղի դերերը, իրենք են եկվոր, հա, եւ իրենք են այս ամբողջ մեր այսօրվա այս թշպախտության պատճառը դարձել եւ չունեն իրենք ինչ կրթությունը, ինչ ասենք այդքան ազնվությունը կամ փարոյականությունը, որովհետեւ խոստովանեն կամ իրենք իրենց հետ հաշվի նստեն, իրենք իրենց անալիզը վերլուծություն անեն։ Այս հարցը իրենց սեղանի վրա մենք դրինք, երբ որ ասում եմ մենք դա 78-79 թվականներում Բոլսում ուսանող հայ երիտասարդության մասին է խոսքը, որոնք ունեին այդ կաչությունը այդ բաները ասելու, եւ ես հաջող ինքս մամուլում հանդես եմ եկել այս բանով, ցերպակալվել եմ, դանչվել եմ թուրքերու կողմից, եւ ուզում եմ ասել, այս ամբողջը դարձավ եւ հանկավ դրան, որ այդտեղ մնալ չէր կարելի, որովհետեւ հեղաշուրջը մեր կատարվել հանրապետության մեջ եւ արդեն շատ ֆաշիստ համագարկում է իշխանության գլուխը գեզեր, որը գասկանան միամ մեկ լեզվով, արյան լեզվով, այսին իրենց բաբերի հարազատ լեզվով։ 15 տիվ եւ 80-ական տիվերով միջև Թուրքիայում ոչ մի փոփոխություն չի գա ըստ երևույթին։ Նա ասում է, դա սդում է։ Ուրեմն Եվրոպա 1980-ական թվականներուն Շվեյցարիա, Գերմանիա եւ Ֆրանսա, ավասիկ իմ ուղին, որտեղ ես ճանոթացել եմ դեղի հայկական համանքի հետ եւ տեսել եմ, որ այս մարդիկ իսկապես իրենց արմատներից կտրված, այսպես իրենց լեզվին բան, նույնիսկ հարևան չեն, որ իրենց լեզուն չեն օգտագործում, ուրեմն իրենք իրենց պատմության մասին շատ քիչ բան գիտեն, իրենց մշակույթից ընդառաջ կտրված մի ժամանակաշրջանի սենց մարդիկ, բայց անունը եթե մնացել է հայկական, ասկանունները, եթե իսկապես եմ ասում, այսին իմիջայլոց հայկական, բայց չի գա հայ։ Ու մեզ համար, այսպես հողից եկած մարդու համար, այդ սենց իրականության հետ հանդիպել իսկապես ցնցեց ինձ։ Ասում եմ, չի կարող բադայ, ոնց թե միլիոններով մարդ այս կարգավիճակում ապրեն, այսինքն միլիոններով մարդ կարծես թե լինեն, բայց իրականում չլինեն, չի գա այդ մարդը, ոչ մի բանով չի գա, այսինքն հոգեպես չի գա, մշակութաբես չի գա, պատմական արմատներից ընդառաջ կտրված է, նույնիսկ նամակակցական գապ չունի ինքը իր հարազատի հետ, ասես գարոդախտ չի գա, չի գա այս մարդը, բայց գա այս մարդը, գա, բայց ոնց գա, այսինքն երկու ոտք ունի, մարմին ունի, իբրև թե գլուխ ունի, բայց մի հատ անասուն, այսինքն գենթանու մի տեսակ, որ իմ համար իսկապես եմ ասում, ես հայտնագործեցի սպիրկ։ Սպիրկը ես երբ որ Հայաստան եկա, շատ ավելի խորքից ճանաչեցի, ես շատ երկար դարներ դասնամյակ կից ավելի ապրել եմ սպիրկը սպաս իրականության մեջ, առավոտից քիշեր դանչել ես միտք ինձի, բայց ես Հայաստանում արդեն հասկացել եմ եւ ինքս սա ըստ ինձ անշուշտ ես իմ քաղաքապարներս համար դա հայտում բան է։ Սպիրկը ուրեմն կամ դինոզավրերու ժամանակաշրջանի նման անալիզի վերլուզման ենթակա հանգամանք մնա, երևույթ մնա, կամ իսկապես չհայտնաբերված անասունիմը տեսակ է, գենթանումը տեսակ է, որը պետք է անվանել, գոչել ինչպես որ ինքն է, որովհետև ինքը չունի այդ կաչությունը ասելու, ես փաղկանում եմ այս մասերից, ես մտածում եմ այսպես, գործում եմ այսպես, ուրեմն բան, այսինքն փիլիսոփայական այդ համընդհանուր համամարտկային իրավիճակը, մտածում եմ, ուրեմն գամ, բայց արդյոք մտածում է, սա է, մտածելը ընդհանրապես մարդուն է դրված, այսինքն մարդն է մտածում, փանական էակն է մտածում եւ մտածմունքով է շարժվում, բայց իմ ապրած ժամանակաշրջանում եւ հիմա որ ավելի հաջող շփվում եմ սպիրկի եւ սպիրկահայության հետ, իմ այսպես ասես ճագերդավոր ուրեմն համերգրացիներու հետ, հայրենագիցներու հետ, հա, ես չեմ տեսնում մտածող ուղեղ եւ գործող մարմին, չի գա այդ բանը, ընդհանրապես չի գա բացակայումը, որովհետև իրենց մոտ բացակայում է շատ բաներ, որպեսզի կարողանա մարդ գործի, այսինքն ինքը որ արմատավորված չէ, այսինքն ցանկացած ծաղիկ ինքը իր հողի մեջ է, արմատ է դալիս, չրում ես, պահում ես, քեղեսկանում է եւ այլն, երբ որ ծաղիկին կտրում ես տուն կամ փույսին ինքը իր հարազատ հողից եւ տնում ես ուրիշ տեղ, այդտեղ չի կարող աճի,
ta gmerni ma gmahana gverana ուրեմն ըստ իր ասված իրականությունը որ մոտավորապես 19-րդ դարու վերջից է սկսել եւ շարունակում է մոտ 100 տարի ուրեմն մահվան թադաբարդված պանդարգյալը սա է ըստ ինձի ըստ իր ամբողջ իր քաղտոջախներով բաներով մեծ մի պանդ է որտեղ մարդիկ գամավոր գնում են ոնց որ հանցավոր լինեն ոնց որ հանցակործ լինեն գնում են հանցնում են ըստ իրքին ասում են մենք եկանք հիմա որ խցիկ որ մեզի դավորմեք խնդրենք մենք ամեն ինչին պատրաստ ենք մենք եկել ենք մահանալու սա է ասեն անստանսպանության են գնում սա անստանսպանության քայլ է ոնց մարդ կարող է ինքը իրեն սպանի ավասիկ եթե ցանկացած այ աշխարհում կարող է սրան պատասխանը դա ուրեմն հայերու հարցը գլուզվի ինձ թվում է սա է հայը ինքնա ոչնչացման գնալու հատկություն ունեցող շատ մեծ դաղանդ ունեցող այս գործի մեջ ցիրկ ունեցող միակ եւ անգրկնելի ask askutyunu gam joghovurtn e as ashkhar molorag'i mech chnayats hayere iskabes shat zeren yev mer hasagagits askere aisor iprev antik zhamanagashirchani khagakagertutyunnerov serdvum e ashkhari darper patmutyun patmutyan tasagirkero mech pais vor meng iprev ter gank koyadevum enk naye haye kheteru nman chveratsav shumerneru nman chveratsav gam mez asorestane gaisurutyunu ure ima mikane asori haziv karoganum eren irents անունները երեխաներուն տնել նաև մենք թերգանք եւ այլն բան ինձ թվում է մի քիչ շատ խապուսիկ է մենք եթե քանակ ես հաշվում ոնց որ ոչխարի հոդն ես հաշվում եթե դες պիտի հաշվես որ ես կան ենք այո այդ կան ենք բայց սա անասունների քլխականակ չէ որ պիտի հաշվես որովհետեւ սա ունի արմատներ պատմություն անցյալ մշակույթ լեզու Եվ այլն, որ ուզես թե չուզես, քեզ գաբում է քեզնից առաջվա հետ, եւ եթե թունգաս, ուրեմն պիտի աբակա գերդես, այդ անցյալը աբակայի հետ պիտի գամուրջվի, սա է։ Այդ սպիրկսված տաժան իրականությունը ես ապրեցի, ասում եմ, 10-ամյակից ալ ավելի ժամանակաշրջան, մի քանի երկրների մեջ, կարող եմ ասել, հիմա արդեն այսօր աշխարի մոտավորապես 5-6 երկիր շատ լավ եմ ճանաչում, այդտեղի սպյուրքյան ուրեմն քաղտոջախները շատ-շատ մոտիկից եմ ճանաչում եւ ճանաչել ու ասում եմ մահվան թադաբարդվածներու փանն է ընդհանրապես այդ իրավիճակը եւ այդ մարդիկ իրենք չանվանելով այդ իրենց ապրած իրավիճակը չեն ուզում իրականությանը այսպես աչքերու մեջ նայել ազնվորեն առանց խապելու իրենք իրենց եւ թիմացինին ու ապրում են այդ դժողքի մեջ ուրեմն ես ասեցի մի քիչ շատ այսպես այլ կրթություն եւ այլ մտածելակերպ ունեցող մարդը լալով երբ որ եկա Հայաստան մշտական բնակության նպատակով եւ սկսա այստեղ ապրել կորձել դեսնել շփվել մտածել դեսա ինչքան խորտ էր ինձ ես ամբողջ իսկապես շատ խորտ էր Եվ բայց դրա մեջ ոչ մեկը մեղավոր չի, ես հետո ինքս ինձ մեղադրեցի բանի իմաստով, որ ես իմ մտքի մեջ նկարել եմ մի Հայաստան, որի մեջ ինքս ինձ պատկերացնում էի, որի մեջ մարդկանց դրել էի, այսինքն թադարական փեմ պատրաստել էի, ամբողջ խաղը ես էի գրել, երաժշտությունը եւ այլն եւ թերասանները գային ու սա էր Հայաստանը։ Հասկացա, որ դա չէ Հայաստան, Հայաստան այդ է ինչ որ ես տեսնում եմ առօրյա շփվում եմ եւ այլն ուրեմն իմ այդ տարիներ շարունակ պատրաստած այդ թադերականություններ գեղց կամ ուտոպիա ցայ ուրեմն իմ ուտոպիան իմ մոտ այսպես փշրվեց միանգամից հա ու ես տեսա որ աբրող գենտանի էակը սա է այսինքն ձար որը ծաղկում է որը դերև է դալիս որը միրգ է դալիս դա Հայաստանում է ու այդ տեսնելուց հետո արդեն մարդ չէր կարող, այսինքն մի քայլ առաջ նետած մարդ չէր կարող յետ քայլ նետել, բայց միշտ հետևը տեսնայում, որովհետև հետևից էս գալիս հասնում այդ քայլին ու իմ համար այդ Հայաստան քայլը վերջին քայլն էր արվելի եւ ես կարող եմ ասել, որ իմ ամբողջ Քերտաստանի մեջ մենք 5 քույր եղբայր ենք միամ մեր ընտանիքին, ես միակն եմ, որ որոշել եմ գիտակցաբար գալ Հայաստան եւ ապրել Հայաստան։ Ինչ որ ալ լինի Հայաստանի վիճակը, պատերազմ կլինի, սով կլինի, ուրեմն այս Հայաստանը գվերանա, չի վերանա, գծաղգի, լավ ապակա կունենա, վատ ապակա կունենա, ի՞նչ կարևոր չէ։
Yes kalov hayastan uzumeyi mi anhadi mek hayi uramın anhadagan jagada giri ıntanuri jagada kri het miyasnel eskampan. Azim mi mec gatsayi meç yerpo jashi meç yesele linelu. Gıvarvi te çevarvi da arten voç megin çibidi heda kırkırır. Intanuri het abrel ıntanur mıdazel ıntanur şarjvel mi hogagdori vrayi pana uram veratarce tebi ku inknotyunu tebi ku armadnere tevalen. Aysin ես վերադառնում եմ մանկությանս, ես որ լսում եմ դադիգից հայկական բաներ էր պատմում, հեքիաթները հայկական էին, բանաստեղծությունները հայկական էին եւ այլն, որոնք այսօր չի գան սպիրկի մեջ, այդ հայկականություն արդեն չի գա, Թորնիկը իրան դադիգին չի ճանաչում, արդասամ է, չի ապրում իր դադի հետ, բաբու հետ, նույն հայաթը չունեն իրեն, նույն ծարի թութից չեն օգտվում, երբևիցե, նույնիսկ նամակակցությունը չունեն իրենք. Հերախոսով դարի 1 կամ 2 դարի 1 եթե ինքը ճանաչում որ ինքը մորակուր ունի հազիվ թե խոսում է սա է սպյուրքը երբ որ ես եկա Հայաստան արդեն շատ քիչ ժամանակ աճ բادرազմային իրավիճակը ստեղծվեց ու ես աչկովս տեսա մարդիկ ոնց են գամավոր մեկնում բادرազմ հա բادرազմ ընդհանրապես հան է այսին ամենաահրելի երևույթն է համամարտկային իմաստով որ նայում եք հա Ոչ մեկի համար բادرազմը չի կարող լավը լինել։ Չի գա այդպեսի մարդ, որ աշխարհում կարող ասի, գիտես, ես ուզում եմ բادرալ, դա շատ լավ բան է։ Դրանից էսես լավ բան ստացվի։ Ոչ։ Բայց այդ կամ վատ իրավիճակին, այսպես գամավոր գնալ, ես Հայաստան դեսը։ Եվ ես շշմած եմ, երբ որ սպիրկի ապրում, երբ որ ասում են 1 միլիոն մարդ ոտքի ելել, ես չհավատացի։ Մոտավորապես 3 ամիս անցնելուց Փարիզ մի հատ վիդեո կասետ են ստացել այստեղից, հա որ այդ ցույցը ես տեսել եմ աչկովս վիդեոյի վրա ու չգիտեմ քանի 10 20 30 անգամ ենք նայել այդ բանին առանց հավատալու մենք մեր ընկերներով այսպես հավաքված որ չի կարող բադայի մի բեդության 1/3-ը ոտքի ելնել այդպիսի բան հնարավոր չէ ոչ մի հարց չի կարող աշխարի ոչ մի բեդության փոքր թե մեծ էջ կարևոր չէ անցքանակը ասին 3 մարտուց 1 հատը ոտքի չի կարող խանի Սա ինչ է որ այս աշխարհ մոլորակի համար դարօրինակ այս իրավիճակը Հայաստանում ստացվեց։ Իմ համար հիմա ել եմ ասում, բադասխանը չունեցող հարցն է սա։ Ես արդեն 11 տարի ապրում եմ Հայաստանում, Հայաստանի Հանրապետությունում, եւ այս հարցի բադասխանը ես ինքս չեմ գտել։ Չեմ գտել բանի իմաստով եմ ասում, այսինքն ճիշտ բադասխանը չեմ գտել։ Սրան բադասխանը ամեն մարդ տալիս է, բայց ինձ թվում է բոլոր այդ բադասխաններն ալ խապուսիկ կամ գեղձ են։ Ես ուզում եմ ինքս ինձ այդ հարցին պատասխանը տալ, որը շատ դժբախտաբար չեմ կարողանում ջարել, որից էլ գախված արդեն ես կարծում եմ մեր երկրի աբական։ Այսին եթե 3 հայոց 1-ը ոտքի է գայնոլ մի հարցը արդիվ, ինչու վաղը այդ 3 հայոց 2-ը չի պիտի գայներ, չէ, եթե 1-ը արդեն գայնել է, կամ այդ 3 հայոց 1-ը թարցյալ գայներ, որը է մի հարցի արդիվ, սա է։ Այդ 3 հայոց 1-ը հիմա բարգած վիճակի մեջ է, մյուսը գնացել է, այդ մի հատ նալ գա թե չի գա, դա հարցականի դագ է դրված, էլի շատ դժբախտաբար Սա անհասկանալի երևույթ է եւ ոչ ոք չի ուզում լուրջ վերլուծության մատնես իրավիճակը եւ հասկանա ինչու։ Հա, ասում ենք մարդ ենք, բանական էակ ենք, ինչուներ գաշխարում այդ ամբողջ ինչուները իրենց բադասխանները ունեն այսպես թե այդպես, բայց հայերը գարզես թե այդ ինչուները շատ չեն հարցնում կամ չեն ուզում հարցրալ։ Ավելի շատ խուսափում են այդ ինչուն հարցնելուց, իրեն դուրս եկող պատասխանը գտնելուց եւ ավելի լավ է չհարցնել ու փախնել, սա է, էլի։ Հա, այսին հեշտին են դիմում։ Այդ տարիները, որ ես եկա, մարդիկ հեշտին չէին դիմում, դժվարին էին դիմում։ Այսին ես ճանաչեցի մարդկանց խումբ, շատ, հայրներով, հազարներով, որոնք ունեն գին, ընտանիք, աշխատանք, բան։ Թողեցին այդ ամբողջը, այդ առօրյա իրենց իրավիճակը, նստեցին մի ուղաթիր ես էլ եմ եղել այդ ուղատիրի մեջ, դրա համար լավ եմ ճանաչում այդ ընթացքը, գնացին մի դեղ, ասեցին սա մերն է, ուրեմն սա մերն է լինելու, մենք սրա համար այստեղ կարող ենք մահանալ, սա մի քիչ շատ դարօրինակ երևույթ է, իսկապես, որ այդ ամբողջ խաղաղ ընթացքից մարդ այսպես գնա ամենա հագասական իրավիճակ, բադերազմային իրավիճակին ու գայնի այդտեղ, ասել համար, որ ոչ, այդ խաղաղությունը ես պիտի պաշտպանեմ, ուրեմն այստեղից հետո սա իմն է, արդեն ոչ մեկ չի պիտի մտնի այստեղ, իմ համար շատ դարօրինակ էր, որովհետև ես մարդկանց այդ թվին եմ պատկանում, որ այդպես եմ մտածում եւ այդպես է գործում։ Բայց այդպիսիները շատ քիչ են լինում ընդհանրապես։ Հա, ու ինձ թվում էր, որ այդպիսիները շատ են այդ 90-ական թվականներով սկսեցին Հայաստանում եւ գործես թե շատ էին իրենք։
ու որոն շնորհիվ այդ ամբողջ ամենաթժվարին, ասենք, կորձը գադարեց մեր ասկի այսօրվա այդ հատված այդ սերունդի մաս կազմող երիտասարդությունը, ու Արցախ աշխարհում, մեր փոքրիկ Արցախ աշխարհում մենք կարողացանք կոնե թշնամուն գասեցնել, որ թշնամի մեր հետ չվարվեր այդպես, ինչպիսին սովոր էր ինքը մեր հետ վարվել միշտ։ Սա կարծեմ առաջին երևույթն է, որ հային ցնցեց, հայը չի կարողանում մարսել առ այսօր այս հաղթանակը։ Ես հիշում եմ, Արցախից Հայաստան ամեն գալուց ինձ այստեղի մարդիկ, լինի դա Սպիրկիստ է Հայաստանի, հարցնում են, երբ են մերոնք նահանջելու, երբ են հողերը դրվելու եւ այլն, այսին մի քանի օր առաջ մի հատ ջագադամար դեր դրվել, մերոնք առաջ էին գնացել, բայց դա չեր մարսում, որ մենք առաջ ենք գնում, մենք կարողանում ենք ազատագրել մեր եղածը եւ այլն, ընդունակ չէր էլ է մարդը դա մտածելու, ու միշտ որ բարդվել է, բարդության է մատնված եղել, միշտ բարդություն է լսել իրենց նախնիներից եւ այլն, միշտ լացուգոց է, հիմա բադրաստ չէ խնդալու այս մարդը, բադրաստ է ձիձաղ ունենալու, բադրաստ չէ քոնե այդ արժանապատիվ այդ սերունդի դված գրիվը քնահատելու, ոնց որ գա, ու շատ խապուսիկ բան կար Երևանում այդ ժամանակ, բասա ռուսերու կորձն է, ռուսերն են անում եւ այլն, այսինքն եթե գա այդ հաջողությունը նույնիսկ այդ հաղթանակ, ուրեմն դա մեր կորձը չէ, ուրիշը մեր դեղը անում է, սա էր։ Դա ասում եմ, սա ընդհանուր հայկական երևույթը Սպիրկում շատ վատ վիճակի մեջ, որ մենք չենք կարող, ուրիշը կարող է միշտ, մենք մեզ թերակնահատելու բանը։ Ուրեմն Արցախ աշխարհում ես տեսա իմ աչքերովս, ապրեցի երկար տարիներ, ես պատերազմի մասնակից եմ իբրև գամավոր, ուրեմն լի իրավ հաղթանակ, լի իրավ մարդ, լի իրավ քյուղացի, լի իրավ հաց, ամեն ինչ լի իրավ, այսինքն այդտեղ խապուսիկ ոչինչ չի կար, կար մահ, գյանք մեջտեղում, խրամադում, հա, եւ թուն, այդքան բան, կամ պիտի ապրես, կամ պիտի մահանաս, այսքան, այսինքն գեղձիկի չգտնված բանը աշխարհում ընդհանրապես խրամատն է, որտեղ կամ թուն պիտի ապրես, մնաս այդ խրամադում, գյանքը շարունակվի, կամ պիտի սպանեն քեզ, պիտի մահանաս, մահն ու գյանքը միայն այդտեղ են շփվում իրար հետ, խրամադում, եւ հայերը ընդհանրապես այդ խրամատից միշտ խուսափում են, միշտ ուզում են խուսափած լինել այդ բանից, եւ միշտ այսպես մյուս օրվա թողնելով այդ կորզը, այդ հոգսը, որ սա հետո գլուծվի, հետո գլուծվի, հետո գլուծվի, եւ դրա համար ասեցի 90-ական թվականներով այդ սերունդի վրա այդքան մեծ էր փերը այս իրավիճակից դուրս գալու համար, քրդինգ տապելու, գյանք տալու, արյուն տալու, որ իսկապես կարող եմ ասել, մի քանի սերունդներու կորձը արեցին կամ փորձեցին անել այդ երիտասարդությունը, իսկապես արժեքների այլասերման համագարկում են գտնվում, եւ ես սա չեմ կարողանում, շատ իմ համար դժբախտություն է, բայց չեմ կարողանում բացադրել այս անցումային շրջան, սիստեմներու փոփոխություն, գլոբալիզացիա, չգիտեմ ինչ, ոչ, այդպիսի բան չի գա, այդ ամբողջի մեջ մարդ պիտի ցանկացած ժամանակաշրջան ինքը իր մարդկանց բերում է եւ արժեւորում է, մենք կարծում եմ, որ մենք մեզ չենք արժեւորում, դրա համար էլ մեր թիմացին ունակ չենք արժեւորելու, գիտեք իմ համար շատ անհասկանալի երևույթներ են լինում, ու չեմ կարողանում բացադրությունը գտնել այդ բաներուն, այսին գտնում եմ, եթե նույնիսկ գտնում եմ, դա այդ գտածս մի քիչ ամոթ է լինում էլ իմ հետ, ուրեմն ես Սպիրկում եղել եմ ռազմական մի այլ գառույցի, ասենք անդամներից, հավատացյալներից, ուրեմն այս ռազմական գառույցը արևմտյան Հայաստանի համար արյուն է տապել, ուրեմն այդ երկար զինվորական պայքարը, որ 70-ական, 80-ական թվերում արդասահմանում դրվել է, ուրեմն թուրքական դիվանագիտներու սկեստմամբ, ուրեմն դրա առաջամարտիկներից գործողություն գադարած անձնավորություն, որը թուրք դիվանագետը սպանել, դրա համար սմարտը Եվրոպայում բռնվել է, թադվել է երկար տարիներ, ուրեմն մոտավորապես 10-12 տարի ուրեմն փանդում է եղել, այդ զրկանքներուց հետո Հայաստանի Հանրապետությունը քրկապած իրան ընդունել է, փանդից ուղղակի տեղափոխել են Հայաստան, Հայաստանում ինքը գամավոր գնացել է Արցախ, Շահումյան եւ Ղարաբաղ մարդունի գրվել է, եկել է Հայաստան, ընտանիք է կազմել այստեղ, Հայաստանի Հանրապետությունում փնակվել է, եւ այս մարդը գնացել է, այս մարդը, այսինքն այս հայը, այսքան զրկանքները քիդակ ծապար գրող հայը, գնացել է, գրին քարտ է խաղացել, ոնց որ առօրյա լոթոները գա,
Et green card-ը շահել է շատ մեծ ուրախությամբ շահած լինելու հանգամանքով։ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանում ստեղծած ընտանիքն ալ իր հետ վերցնելով երեխային, թրել գնացել է ստեղից Լոս Անջելես եւ Լոս Անջելեսում այսօր, չգիտեմ որտեղ որ թաղամաս անկորց սրճարաններում Հայաստանում ասում են ֆրֆրում է։ Հիմա եթե գա մի հատ հայ աշխարհում որ կարող է այսպես ամբողջ բաթմածից անալիզ անի եւ ծեզի որևէ ընդունելի մի հատ պատասխան տա, խնդրեմ, ես պատրաստ եմ։ Այսքան արժեքները այլասերում եւ գեղձիկ չի կարող բադայ։ Մարդ, որ գնում է կորձողություն կատարելու, որ իրեն կարող են խփել եւ սպանուի շիրիմ դառնա հերոս։ Իր հայրենիքում խաղաղ իրավիճակում, հարկված իրավիճակում իրեն ամեն մի հայ գենտանի հակ այստեղ ասկային հերոսի կերբարով հարկած է սիրած է Հայաստանում, թողնի ես ամբողջի եւ ելնի գնա այստեղից։ Գնա այդտեղ, այդ բեդության, այդ երկրում, այդ քաղաքում ապրի, որ այդ բեդությունն է բախում Թուրքիային եւ քրաված, բռնակրաված մեր հողերու վրա բազաները ստեղծող երկիր գնա ապրի, անհասկանալի երևույթ է։ Իսկան ծայրահեղի օրինակը ես դիտավորյալ եմ դալիս, որ հասկանանք հայ երբարի բանը, էլի, այսինքն իսկան դարորունակ եւ ծայրահեղական իրավիճակ իսկապես կարծես թե միայն մեզ մոտ է լինում։ Եվ այսքան ոչ քիդակցված ապրել, իմաստազուրկ ապրել, կարծես թե մեր մոտ է լինում։ Բայց ամենայնպես, եթե մի խոսքով կարելի է ամբողջը ասենց ամփոփել, հասկացա, ես կարծում եմ, որ մենք բոլոր մեր թշպախտություններով մեջ մեղավորում ենք։ Ես հայագիտություն եմ սերտել ու չեմ կդել մի հատ ժամանակաշրջան, մեկ տարի, մեթեպ, որտեղ մի հատ շփոթություն բադազինի մեզ հետ, հայերիս հետ, եւ մենք մեղավոր չլինենք։ Այսին ես եւ այս մարդը պրոբլեմ ունենք, այդ պրոբլեմում ես դուժում եմ ու հասկանում եմ, որ ես եմ մեղավոր, այդ մարդը մեղավոր չէ, որ ես դուժում եմ, այդ ես սկսում եմ լացու գոցել, որ գիտես ինչ, ես դուժեցի այս մարդուն, այ մարդ անե իր այդ ամենը, որ դուն չդուժեիր, ոնց ամեն ինչ անում ես, որպեսի դուժես, հետո ալ նստում լաց ես լինում, որ մենք ինչու դուժեցինք այս կամ բան։ Եվ քիչ առաջ, որ ասում եմ, մենք շատ ձեր ազգ ենք, ախր մենք ձերության իմաստով ալ բան ենք, մի քիչ շատ դարօրինակ ենք, արդասովոր երևույթ է մեր ձերությունը։ Ձերերը ընդհանրապես դրա համար են, որովհետև մի ժամանակաշրջան արդեն հասուն են մարդիկ, հասունանում են այդ ձերության մեջ, տարիքի մեջ, չէ՞։ Ասենք 60 տարեկան մարդու փորձն ու դեսածը երիտասարդի հետ նույնը չէ, չէ՞։ Եվ 60 տարեկանը 20 տարեկան կարող ասի, քիդես տղաս կամ աղջիկս, ասես բաները մենք տեսանք, դուք չանեք։ Ախր մեր ամբողջ պատմության մեջ նայում ես, շատ անցյալից, մեր թվարկությունից առաջ և առ այսօր ոչինչ չի փոխվել։ Այսքան սխալ կորձել, այսքան սխալ ապրել, այսքան սխալներով պատճառով դուժել, դուժել, համիշտ դուժել եւ ոչինչ չսովորել, ես կարծում եմ, բացի հայից ուրիշ աշխարհ մոլորակիրը ոչ մի քաղաքագրություն, ազգ եւ ժողովուրդ չի ունեցել, չի գա այդպիսի բան։ Եվ պատկերացնում եք, քիչ առաջ թասական գուսակցությունները այդ երեք գուսակցությունները ասեմ, որ մի քիչ արհամարանքով, բայց ես այդպես եմ մտածում, խոսում էի, ախր ոնց կարելի 1890-ական թվականներուն այդքան սխալներ կործել, 100,000-ներով մարդկանց ցեղասպանության հասցնել, 18-20 տվի Հայաստանում այդքան սխալներ կործել, ելնել, փախնել էստեղից, հա, նույնիսկ չապրել էս պետության մեջ, ոչինչ որ համակարգը փոխում, բայց ապրի քուդունդ, ոչ թե գնա օդարի դուն ապրի եւ օդարացիր, հա, ու հիմա կալ թերսալ ավելարան գարտա, քլխիս, քարոզ գարտա, ու եւ ես տա ընդունեմ, ես չեմ հասկանում, իսկապես չեմ հասկանում, ասում այսքան սխալ կործող ձերունին թեր ոչինչ չի հասկացել, սա է հայը, սա է հայասկը, սա է իմ ժողովուրդը, սա եմ ես, բոլորս, ես այսպես եմ կարծում, ես այսպես եմ դեսնում, ես այսպես չեմ մտածում, բայց ինչ կարող եմ անել, այդպես չմտածողները դեղ չունեն, ասեցի, սա է, այսօր հայը իր հայրենիք իբրև տուրիստ չի գալիս, դրանից ցավալի բան ես չեմ պատկերացնում, էլի քիչ առաջ մեր դնդասական ներդրում, մերդրում, այդ բաները միանտնենք, դրանք մորանանք։ Իսկապես, հայեր արդասահմանում մոտ 6-6.5 միլիոն են, հա, դրանցից նույնիսկ եթե 1 միլիոնը, հա, այս մի դարվա մեջ իր այդ 1 միլիոնից մեկը անդամներից, ընտանիքից, մեկում աղջիկը, մյուսի թոռնիկը, մյուսի եղբայրը, քույրը, տուրիստ եթե կան Հայաստան, Հայաստանի pedagogical բյուջեն լրացված կլինի, այսքան հեշտ, հանգիստ, բարձ, մի շաբաթով եթե կան Հայաստան, այս հարցերը լուծում է, հարցը անելու, մտածելու կամ լուծելու ուղղությամբ, ինչ ըսպիրկում, ինչ էստեղ, ոչ ոք չի մտածում, ես վստահ եմ,
Բեդության մասին ընդհանրապես չեմ խոսում, որովհետև Բեդության այս երկրում իմ համար ճագերդավոր է, ես չեմ հավատում այս Բեդության, և պետական համագարկը միայն թշպախտություն է բերում, միայն ոնց ասեմ, խոչընդոտներ է բերում մարդկանց համար։ Ինչ մարդկանց, ինչ ժողովրդի հասարակության և ոչ մի շերտի հարցերը չի լուծում այս Բեդությունը։ Ինչու համար որ է Բեդությունը, դա չի անում, ինչի համար որ չէ, միայն դա է անում, դրա համար է։ Այսինքն, որովհետև Բեդությունը հայերից է պակասած, Բեդությունն էլ է հայ, թե հայուն ասում ես, գիտես, այդտեղ փոս, հանգարժը տեղից չկայլես, նայ այդտեղ ուղիղ ճանապարհը կայլել, այդտեղ հայ է դիտմամբ, դիտավորյալ և քիդակծապար, ոչ թե էշե աբուշե, գնում է այդ փոսն է գնում, այսքան բան։ Սա է։ Եվ եթե մենք ենք այսպիսին, ուրիշը մեր հետ ոնց ուզեք կխաղա։ Իսկապես։ Մեզ հետ շատ լավ են խաղում, մեզի նույնիսկ էշի դեղ չեն տունում, որ մեր հետ խաղում են, լուրջ եմ ասում։ Եվ ես դրանից չեմ վիրավորում, գիտեք, առաջ էի վիրավորում, ես արդեն սովորեցի այդ բանին, առաջ մեկը, որ ինձ էշի դեղ էր առնում, կամ ես կարծում եմ, որ մարդ ինձ էշի դեղ առնում, դրա հետ գրվում էի, մարդեն չեմ գրվում, այդ գրիվը թատարեց, այլասերվեց, գրիվը այլասերվեց արդեն, ես է հարցը։ Արուձախի վերածվեց ամեն ինչ, ու ամեն ինչ արժեկազրկված է։ Ես չեմ կարողանում պատկերացնել երգիր, որտեղ թերահաս, թերադի, պատանի, դարիքի երեխաներ իրենք իրենց մարմինը վաճարելով ապրեն, և արդեն հանրապետությունից դուրս գնան մեր թարավոր թշնամի հանդիսացող Թուրքիա, գնան արաբական երկիրները և այլն, և դրանով ապրեն, և դա դառնա, ոնց ասենք, եկամուտ ապահովող միջոց։ Ես դա չեմ պատկերացնում, այս աստիճանի բան ոչ մի տեղ չի կարող պատահի, սա ազգությունից, ամեն ինչից վեր բան է, և սա չի նեղում ոչ մեկին, իսկապես չի նեղում ոչ մեկին, հատկապես սպիրկահայերուն չի նեղում, դրանց չի հուզում, և մենք գիտակցաբար դառնում ենք սպիրկահայ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, մեր հայրենակիցները, արցախցիները, իրենք տեսնում են այդ վադը և գնում են դեպի վադը, քիչ առաջ տված այս ամբողջ բանին օրինակները շատ բարձ է, էլի երևում է։ Այսինքն ես ասեցի, մարդ չի կարող, գնա քերեզման, հնարավոր բան չի դա, եթե մարդ ընտանիք է կազմում, երեխայան ասում, դրա համար քերեզման, ես սպրկում իմ ընկերներուս ասում եմ, գիտեք ինչ, բոլորին եմ ասում, անխտիր, իմ ընտանիքը անդամները սկսած, դուք երեխա ունենալով պատրաստում եք դուք ձեր երեխայի շատ սիրուն սարկած քերեզմանը, դա ում է պետք, դուք ձեր երեխայի աբակայի համար չեք ապրում Լոս Անջելեսում, չեք ապրում, սուտ եք ասում։ Եթե մի հատ հայ կարող է ինձ ասի, համոզի, իսկապես ասում եմ, երես առ երես, ես պատրաստ եմ ցանկացած այս աշխարհում գտնվող հայի հետ փանավիճելու, ասի որ իմ ապրած երկրում ես իմ երեխայի աբական երդում եմ, և դա շատ լուսավոր աբակա է, սուտ ասում, չի գա այդպիսի հայ, ինք իրա երեխային լեզուն գդրում է, նա հայերենը մորանում է, պատմությունից զրկում է, իրա ամեն ինչ դու անասուն լալով ընդունենք, իրա մորից, մորակրոչից, բաբիկից, դադիկից է գդրում, ապրում է մի հատ գետտոյի մեջ, և որտեղ նարկոման են դառնում մարդիկ, հանցագործ են դառնում, անկործ են դառնում, և ոչ ևս են դառնում, ոչնչանում են, քերեզման են սարքում, այս մարդկանց քերեզմաններ, պարզապես հիմա Լոս Անջելեսում կա հայկական քերեզման, Կանադայի Մոնրեալ քաղաքում, Թորոնտոյում կա հայկական քերեզման, ոչ արդեն առաջ չի գար, և այստեղի մարդ ինքը իր քերեզմանները թողած գնում այդտեղ, որ այդտեղի քերեզմանում դեղ ապահովի իր սերունդներու համար, այս կան ինքնասպանության, անսնասպանության, ով կարող էր գնալ բացի հայից, ես չեմ հասկանում, ով կարող էր ինքնակոհության համար ռազմական գործողություններ կատարել 1914 թվականին, մի քանի հոգով գնային, մի քանի հոգին հեր անեցին Բինգյորից երզնգնգած ժամանակահատվածում, և որ իրենք այդ անպատասխանատվության պատճառով հարյուրազարներով մարդկանց զոհվելուն պատճառ կանցանային, բայց դրանից չէին իրենք հուզվի ցավապրի, հասկանում եք, ես կարող եմ գնալ մի հատ Թուրքին քիթ նմուրուտ չարտել, բայց դրանից հետո եթե Թուրքը գալու է իմ 6 հատ քյուղս է վերացնելու, ես այդ 6 քյուղերու բնակիչներու գյանքի հետ խաղում եմ, այսքան հեշտ, հասկանում եք, սա է։ Ու հիմա որ Հայաստանից հիմա ասած դարներ շարունակ գնում են և այդ վադին են ընդորնակում, թեպի վադն են գնում և կամավոր դառնում են սպիրկահայեր, և լրիվ սուտ են ասում, սոված ենք, կորչ ունենք, ինչ անենք, և այլն, ես չեմ կարողանում հասկանալ, չեմ կարողանում, ստեղծել ուզող մարդը, աշխատել ուզող մարդը չի ստեղծի այդ բան այս երկրում, չի լինի այդպիս բան, և ես այստեղից գնացած մարդկանց էլ եմ տեսել այդտեղ ճանաչել, ձեզի հավատացնում եմ, Հայաստան
տանում եթե այդ մարդը այդտեղ որտեղ որ գնացել է որտեղի լեզուն չգիտի համագարկը չգիտի թուղթ չունի դուն չունի անգողին չունի ոչ բան չունի այդտեղ թափած ջիկն ու քրդինքի եթե 1% Հայաստանում թափեր այդ մարդը ինչքան որ այդտեղ է այդ դկնաճան չարքաշ կյանքը քաշում հա եւ արհամարված լինելով եւ այսինքն ամենաստորին օակներին ասես քենինը բարգազի համագարկում ապրելու ասենք բادرաստագամությամբ այդտեղ օղմարտ եթե դրան 1% Հայաստանում անի, այստեղ ես ձեզ իսկապես եմ ասում, շատ նորմալ փնականոն մարտավայել պայմաններում գաբրեր։ Շատ քիչ բաներ պետք է անելու համար։ Եվ ինձ թվում է սա համագարկված իրավիճակը, որ սա այսպես էլ պիտի լինի, պիտի այսպես լինի, ասենք պիտի վադը լինի։ Սկամփան։ Ես այսպես եմ մտածում, շատ անգեղձորեն այսպես եմ մտածում։ Մենք չունենք քաղաքական կորզիչ, մենք չունենք հոգևոր կորզիչ, մենք չունենք ռազմական կորզիչ, մենք չունենք ժողովուրդ։ Մենք չունենք, բայց կարծես թե ունենք, իշտ էլ Սպիրկյան իրավիճակին հասավ Հայաստանը։ Սպիրկը ասում է, որ ես գամ, նայա իմ համագարկը, բայց չի գա, ինքը չի գա, ինքը ոչինչով չի գա, ոչ մեկ տեղ չի գա, իրեն մարդուտեղ տնող չի գա, ընդհանրապես։ Ինքը իրեն չի տնում մարդուտեղ, որ ուրիշ իրեն մարդուտեղ տնի, հիմա Հայաստան Հանրապետությունը դարձավ Սպիրկ։ Մենք չունենք պետություն, սուտ է։ Այսպիսի պետություն չեն ունենում։ Այսպիսի պետության, ասում եմ, բանանային հանրապետություն, շատ դժբախտաբար։ Ռազմական իրադրության մեջ մարդիկ, սա այդ իրադրությունն է, որ ժամանակի հետ շատ կապ ունի, շատ կարճ ժամանակաշրջանում, շատ ճիշտ կողմնորոշմամբ և ճիշտ գործելու հետ այդ ունակություն ունեցող մարդկանց համագարկն է պետք։ Ցանկացած մարդ չի կարող դառնալ ռազմական գործիչ կամ զինվորական։ Դա այսպես ի վերուստալ չի դրվում մարդուն անշուշտ, բայց ոնց ասեմ, այդ գիտելիքներն այդ պատրաստվածությունը բոլորին չէ հասու, էլի, ավելի ճիշտ սա է։ Դրա համար էլ ուրեմն նորմալ պաշտպանության համագարկ ունեցող երկիրները և քաղաքագրությունները ընդրում են այդ մարդկանց, դրանք ընդրյալներն են։ Եթե դու մի ամբողջականության պաշտպանությունը վստահում ես մարդկանց, այդ մարդիկ իսկապես ընդրյալ պետք է լինեն, որ իրենք ունեն այդ ընդունակությունը քեզ պաշտպանելու, բնակչության պաշտպանելու, սահման, քյուղ, երախա պաշտպանելու, այսքան բան։ Բայց եթե դուն սենց ոնց ասեմ, դքետ, ընդհանրապես բադահականորեն հայտնված ես համագարկում և շատ ավուշ մի քանի դոլարի ձախվող մարդուց հրամանատար ես ստեղծում, այդ հրամանատարով բանակ ես ստեղծում, դա ամենաանուսալի իրավիճակն է։ Դրա համար ինչ քու երիտասարդը կգնա այդ բանակ, հա, ինչալ այդ բանակը կարող է որևէ մի իրադրությունում քեզ բրգի, քեզ պաշտպանի, ասա է ամենահուսահատությունը։ Ու իմ համար ամենացավալի իրավիճակ Հայաստանում էդ է, որովհետև ասեցի, մենք հրաթաթարյան ժամանակաշրջանում ենք ապրում, թեկուզ դա դեպում է 6-7 տարի, բայց կարող է ցանկացած ռոբեին սկսվի և մեր այսքան, ասենք, դանչանքը չուր առնի դանի։ Գիտեք, ես պատկանել եմ մի զինվորական խումբին, որը ունեցել է մի հրամանատար, գլխավոր հրամանատար Լեոնիդ Ասկալդյան, հա, ու ես ասում եմ ամբողջ գիտակցությամբս և արժանապատվությամբս, որ Հայաստանում այդպիսի մարդ չի եղել։ Սա չի ունեցել նման օրինակը, այդ անձնավորությունը, որ ոչևս 92 թվականից զոհվեց Մարտակերտում, ուրեմն ստեղծել էր իսկապես շատ գուր մի գորիզ, զինվորական գորիզ, ազատագրական բանակ անունով, և շատ լուրջ աշխատանք էր կատարում, սկանչելի մոտ 30-ի հասնող զինվորական գործողություն է կատարվել Հայաստանի սահմանամերձ, ուրեմն Քոդում և Արցախ աշխարհում, և որտեղ մի քանի թեթև վիրավոր և մի քանի զոհ է դրվել ես ամբողջ ռազմական իրավիճակի մեջ։ Դա գալիս էր այդ պանից, որ մարդը գիտեր ինքը ինչ է անում, պատրաստվում էր իր անելիքի մեջ, շատ լուրջ էր վերաբերում ինքն իրան նախ և առաջ, բայց նաև իր զինվորներին, իր շրջապատում գտնվող մարդկանց, և վերցնում էր այդ շատ բարձր պատասխանատվությունը իր թիգունքում գտնվող մարդկանց կյանքը ապահովելու համար։ Ուրեմն ինչքան մեզ պիտի լինի մարդու մեջ այդ ուժը, գիտելիքը, գիտակցությունը և փարոյական գերբարը, որ այս ամբողջը պիտի կարողանա համագարկել։ Այս ամբողջը և թեր, ասում եմ, պետք է, չգիտեմ, լուրջ
Aşkadan kadar bir Leonid askallayan martu, ker martu, stinzi ker martırna, or esas kumşat keçirnen ait besin. Oramın kerbara serdelu, haskanalu, usutsanelu hamara serunlarun, orası men lurş kidagan aşkadan kebet. Yo ait martı amena sens hasarak iravucagum veratsvets. Ha, asmer դրանոնը դրին նահատակվեց, զոհվեց եւ այլն, որն ես երբեք չեմ հավատացել, հիմա էլ չեմ հավատում, որ դա թշնամու արած գործներ Լեոնիդ Ասկալդյանի վերացումը, ու մենք այսպիսի աբսուրդ իրավիճակ, մենք մեր ամենալավը դրինք զոհասեղանին վերացրինք, ու դրանից հետո առ այսօր այս ամբողջ ցավով այսպես դարավում ենք։ Նորնակամար ճանաչում եմ բոլոր պաշտպանության նախարարներուն, ուրեմն Լուսողոքի Վասկեն Սարգսյանն մեջը, հա, դրանցից եւ ոչ մեկը Լեոնիդ Ասկալդյան անցին նույնիսկ 10% ունեցած դաղանդն ընդունակությունները չեն ունեցել եւ չեն կարող ունենալ։ Հայ ըսված գերբարը իմ համար, ասում եմ ես, դա բաշտամունք չի, շատ ռեալ եմ ասում իմ ասածս, Լեոնիդ Ասկալդյանն էր։ Լեոնիդ Ասկալդյանի նման մարդիկ, որ ինքը գիտնական էր, ռադիոֆիզիկ, լազերային, ուրեմն տեխնիկայի մասնակետ, Հայաստանում եղել են, կան հիմասա այսօր շատ սպես հասարակությունից դուրս դրված, ամբողջ իրավիճակում շատ ընկճված, կամ արորիա հանաբազորիա հացի հարցը լուծելու այդ թեմ հանդիման գրիվ դալու կարգավիճակում, բայց այդպիսի մարդիկ կան, բայց այդպիսի մարդկանց երբեք չեք տեսնում, էլի որտեղ որ հարցեր են լուծվում, X հարց կարևոր չէ, ինք այս հոգևոր ոլորտ, տնտեսական ոլորտ, քաղաքական ոլորտ, արդակին քաղաքական ոլորտ, ռազմական ոլորտ, այսպիսի մարդիկ չի կան։ Շատ հետաքրքիր է, ոնց կարելի է այսպիսի մարդկանց չունենալ, հենց այդպիսի մարդկանցով, որ կամ լինում ես, կամ չես լինում, այսինքն Շեքսպիրյան այդ իրավիճակն է, հիմա մեր ազգը գտնվում է այդ իրավիճակում, բայց մի ոմն բահեստաբեթ դառնում է նախարար, խուճուճանով մարդիկ դառնում են նախարար, դառնում են պատգամավորներ եւ այն, այսինքն ամոթալին ներկայացնում ես հանրավետությունը։ Ես ճիշտ ասած, չգիտեմ էլի, փարոյականությունը իմ համար չափանիշ է, մարդ պիտի ամանչի։ Այսինքն մարդուն ասում ես արիթուն նախարար ես, ինքը ասում է, հա, ես կգամ։ Ինքը այսինքն չի ամանչում նախարար դառնալուց, ես կամ բան։ Ես օրինակ ամանչում եմ իր ԱԴ-ը, որ այդ մարդը նախարար է։ Այդ տիպի մարդիկ նախարար են, այդ տիպի մարդիկ գնում են ուրիշտեղ եւ ներկայացնում են մեզ բոլորիս։ Ինքը այսինքն ներքին ալ լինի այդ ամոթից պիտի բան լինի, էլի։ Այդ ամոթը իր համար պրոբլեմ դառնա, այսինքն չեմ կարող որ մարդահայտել, որ դիմա ինձ համար շատ խորթ է։ Մենք այդպիսի վարչապետ ունենք, մենք այդպիսի ազգային ժողովի նախագահ ունենք, մենք ընդրագեղձիկներով այսպես շահախված մի ամբողջ բաներ ունենք, տեղական ինքնակառավարման մարտի բաներից մինչև բուրգի ամենավերևը։ Գեղձիկով ընտրված մարդը ոնց կարող է հայրենիքի մասին մի բան մտածի, ոնց կարելի է հասարակության մասին լավ բան անի։ Եվ ժողովուրդը, որ այդ գեղձիկին գնալու գամավոր բանն է ստացել, որովհետև աղքատության սահման նորմաբրում, որ իրեն ունեցած չունեցած ամենաաղքատիկ, նույնիսկ իրեն չհարցվող ցայնը կարողանում է մի քանի հազար դրամով կամ դոլարով վաճարի, այդ ժողովուրդի այս վիճակից էլ այսպիսի քաղաքական իշխանություն կլինի։ Հա, նախկինները սրանցից տարբեր չէին, սրանք նախկիններից տարբեր չեն, պարզապես այդ բանը, ոնց ասեմ ձեզի, այդ կուլտուրան, մշակույթը ընդհանրապես ղեկավարող մարմինի կուլտուրան Հայաստանում գոյություն չունի։ Եվ այդ ունակությունը մենք չենք կարողացել դրսևորել, էլի, որ այդ ունակության մարդիկ կարողանան լինել այդ տեղում, որտեղում որ իրենք պիտի լինեին։ Դրա համար էլ մեզ հետ խաղում են, գխաղան բոլորը, արևմուտքնալ, արևելքնալ, հյուսիսնալ, հարավնալ, երբ ուզի, ոնց ուզի, որովհետև մենք այդ խաղում խաղացողի բարողը թերում ենք, ով ոնց նվակի, մենք այդպես բարում ենք, որովհետև ամեն ինչին մենք վերաբերում ենք այսպիսի անլուրջությամբ, մենք մեր երաժշտությանը այսպիսի անլուրջությամբ վերաբերվեցինք, մենք մեր մշակույթին, պատմությանը այսպիսի անլուրջությամբ վերաբերվեցինք, մենք մեր այսօրին այսքան անուրջ եւ անդարբեր ենք, ինչու՞ չի պիտի խաղան մեր հետ։ Մենք մեզ հետ խաղալու համար բոլոր պայմանները ստեղծում ենք օդարի առաջ։ Օդարից մնում է դեռ որ մեզ էսենս գտնի ու մենք թառնանք, ոնց ուզենք այդպեսի թառնանք։ Սա է։ Այսքանը։